դրսում գան ասեն, այ մի հատ ուզում ենք լուսանկարվենք, փող ուզեք դրա համար։ Մենք Հա, ոնց չէ։ Եղել է։ Կատակով ասենք, հա, նկարվեցիք, 1500 դրամ։ Մի հատ իրական բան ասեմ, Ես միշտ տենց խնդալով ասում եի չխկե 50 դրամ։ 50 դրամ, ժպիտովը 1000 դրամ բան չէ։ 70 ժպիտովը։ Բայց այդ այն դեպքերից է, որ Վարոսի հետ, Վագի հետ տենց քաղաքում մի տեղ ենք, բան են, մամա ու աղջիկ մոտենում են, բարև ձեզ, բան, մենք ձեզ ճանաչեցինք, սիրում ենք, բան, տենց ոնց որ մենք այսօր Ճանի մոտ ենք, արդեն պիտի մտնենք, նստենք, ասեց ուզում ենք որ նկարվենք։ Վագը ասեց դուք ոնց որ ստեղից չեք, հա, Հայաստանից չեք, ասեցին հա մենք Եվրոպայում ենք ապրում, բան, ասեց 20 եվրո է լուսանկարվելը։ Դե ես խնդում եմ, բան, դե կատակ է էլի, հա, բան, ասում եմ եկեք լուսանկարվենք, բան, Վագը ասում է չէ, մինչև 20 եվրո չտաք չեմ։ Չեմ, էն էլ ասում է լուրջ ես, ասում Վագը ասում է լուրջ եմ ասում։ Դե բանեցին այդ 20 եվրոն տվեցին, լուրջ անեցին 20 եվրոն տվեցին, ասենք նկարվեցին, դե ես էլ խնդում եմ, բան, այս տրամաբանության մեջ, որ ես 20 եվրոն հետ ա տալու։ 5 դոլարից դա չի տվեց, Մամի ոչ մի բան դրեց, ասեց վсё, ասեց, հետո ասին լավ չի դուրս եկի, ասեց չէ, վсё, 20 եվրոն մի հատ չխկի համար էլ, ասեց, մի դուբլ է, էլ ես չեմ նկարվելու, ասեց, դե չէ, ասեց արի։ Սրճարանի փողը հանեց էլի ոտի վրա։ Հանեց սրճարանի փողը, չես ուզում ասում, այնա։